Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Եթերում համահայկական ազգային համաձայնություն շարժման ազգային հայեցակարգ հաղորդումն է։ Մեր այսօրվա հյուրը Գագիկ Դորունցն է, ով ներկայացնում է լեռնահանքային արդյունաբերությունը։ Քան մենք գիտենք, որ Հայաստանի Հանրապետությունը հարուստ է օգտակար հանածոներով եւ երկրի զարգացման համար շատ կարեւոր է օգտակար հանածոները։ Հիմա մենք փորձենք քննարկել եւ հասկանալ, թե հանքերը եւ մնացած օգտակար հանածոները ինչ զարգացման պոտենցիալ ունեն եւ ինչ հնարավորություն են տալու մեր պետությանը։ Առաջին հարցը որպես այդպեսին լինելու է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Ո՞նց, ինչ օրենքներով եւ ինչ օրենսդրական ակտերով է կարգավորվում այս ոլորտը։ Խնդրում եմ ներկայացնեք։ Եվ ըստ օրենքի հանքերը պատկանում են անհատ սեփական ատերներին, թե պետությանը, ազգին։ Հարգելի Գարի, նախ շնորհակալություն հրավերքի համար։ Շատ լավ նշեցիք, որ այսօր այս ոլորտը, տնտեսության այս ոլորտը շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև բնական պաշարներ ասելը, օգտակարանացու ասելը, դա ավելի շատ երկրաբանական տերմին է, տնտեսության մեջ դա հանդիսանում է հումք արտադրության տարբեր շուղերի համար։ Եվ այստեղ ամբողջ հարցը կանգնում է նրանում, որ մենք կարողանանք այդ հումքը ներքից արդյունանել, այդ արդյունանումը դարձնել ավելի արդյունավետ եւ կարողանանք այդ հումքը վերամշակել ստանալու վերջնական արտադրանք։ Հիմա ես պատասխանեմ ձեր հարցին։ Հայաստանի Հանրապետության ընդերքը, ընդերքի կառավարումը իրականացվում է Հայաստանի Հանրապետության ընդերքի մասին օրենսգրքով, որը ընդունվել է 2011 թվականի նոյեմբերի 28-ին։ Ես հետս վերին եմ ես օրենսգրքը։ Շատ ավելի լավ, որովհետև գործնականում պրակտիկ մենք կետերը արդեն։ Հիմա տեսեք բանը ինչու՞ն է։ Ուրեմն, եթե մենք վերցնենք օրենքները, դասակարգենք, օրենսգիրքը կարելի ասել սահմանադրությունից հետո հաջորդ կարևորագույն օրենքն է, սա օրենսգիրքն է, եւ եթե ասեմ ձեզ, որ երևի ժողովրդական տնտեսության ոլորտներից միայն երկու օգտագործում է ոլորտն, որը կառավարվում է օրենսգիրքով։ Ինչ վերաբերում է ընդհանրապես բնական ռեսուրսներին, ես ուսումնասիրել եմ պատմությունը, որ ուսումնասիրում ենք հատկապես պետությունների մեջ այդ բախումները, որովհետև ես մարդկության պատմության մեջ պետությունների միջև բախումների պատճառը հիմնականում եղել է բնական ռեսուրսներին տիրելը։ Այո, պատերազմների հիմնական պատճառը դա իրականացվել է կամ ռազմական ուժի միջոցով, պատերազմներ կամ խաղաղ ճանապարհով, այն է բնական ռեսուրսներով հարուստ երկրներում ստեղծել այնպիսի օրենքներ, ինչը հնարավորություն կտա օրենքի սահմանում չակերտների մեջ քաղաքագիր ձևով տիրել բնական պաշարների։ Եթե ուշադրություն դարձնենք վերջին տասնամյակներում միջազգային աշխարհում կատարված իրադարձություններին, դա ակնհայտ է դառնում, եթե վերցնենք, ասենք, Լիբիան, ինչ կատարվեց Լիբիան։ Նույնը եւ արաբական երկրներում, որոնք հարուստ են նավթով, արդեն Սիրիա, Իրաք, օրինակները շատ են։ Հիմա ասեք, որ այս պայմանները ստիպում են, որպես ինդեքս օգտագործման ոլորտը Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության համար դառնա առաջնային հարցերից մեկը, եւ դրա վառ ապացույցն է, որ հանքարդյունաբերության ոլորտի զարգացման հայեցակարգի նախագծի քննարկումներ անցկացվեցին ՀՀ նախագահինքից ազգային անվտանգության խորհրդում նախկինում։ Տեսեք ոնց է, ես ճիշտ ասած այստեղ կուզենայի մի կարևոր բանի վրա ուշադրություն դարձնենք։ Այժմ ցանկանայի ես այդ մասին ներկայացնել մի շարք դիտողություններ եւ առաջարկություններ հայեցակարգի նախագծի վերաբերյալ։ Նախ ես ընդհանրապես գիտեք ինչն է կողմնակից հարգելի Գարի, որ բաների ժամանակ ես իրավական ակտերում ցագուրող տերմիններ կա, որ այդ տերմինների բացատրությունը տրվի։ Այժմ ցանկալի կլինի նախագծի նախաբանում տրվեր հայեցակարգի սահմանում ինչ բանը հայեցակարգը, ինչը ավելի արդյունավետ դարձներ քննարկումները հայեցակարգը, դա հիմնարար մտահղացում է, ինչը սահմանում է բարեփոխումների պլանների ռազմավարությունը հայեցակարգի ստեղծման ընթացքում, գլխավոր խնդիրը առաջնահերթությունների սահմանումն է։ Յուրաքանչյուր իրավական նորմատիվ փաստաթղթերի ընդունման նպատակը դա կառավարման որակի եւ արդյունավետության բարձրացումն է։ Հիմա դեսեք ինչ հատուց գալիս։ Այս դեպքում ես շարունակել եմ, այս դեպքում անդրաժեշտ ենք համարում տալ ինչ բան է կառավարում սահմանումը։ Մենք ճիշտ ասած այդ կառավարում բառը շատ ենք օգտագործում,
Բայց եթե ուզում ենք, որ այդ կառավարումը մեր մոտ ստացվի, պետք է հասկանանք կառավարման իմաստը, տեխնոլոգիան։ Կառավարումը դա նպատակի ընտրությունն է։ Այսինքն ինչ նպատակ ենք մենք դարձյալ գրել։ Այդ մեզ ավելի կոնկրետ օրենսդրական ակտ, այսինքն այն օրենքների այն կետերը, որոնք որտեղ մեր կազմակերպությունը գտնում է, որ ազգային սեփականություն պետքա դառնա եւ պատկանի յուրաքանչյուր քաղաքացին։ Այդ դեպքում ես հիմա ձեզ ասեմ, Հայաստանը որտեղ միշտ ընկալում կա, որ հանքի սեփականատեր արտահայտությունը կա, որը կարծում եմ պետքա բացատրենք, որտեղ։ Ես հիմա ասեմ ձեզ։ Ես բաց եմ անում ընդերքի մասին օրենսգրքի 11-րդ հոդվածը, խնդրեմ։ Ընդերքի նկատմամբ սեփականության իրավունքը։ Հոդված 11, առաջին մաս, Հայաստանի Հանրապետության ընդերքը պետության բացառիկ սեփականությունն է, որը կարող է տրամադրվել օգտագործման միայն երկրաբանական ուսումնասիրությունների եւ օգտական հանրությունների արդյունավետ նպատակներով։ Երկրորդ մաս, բայց շատ կարևոր մասը, ընդերքի տեղամասերը չեն կարող լինել արգու վաճառքի, գրավիկ առարկա կամ օտարվել այլ ձևով։ Եվ այստեղ հարգելի իար, ես գիտեք ինչի գրեմ ես ձեր ուշադրությունը, եթերում ինչի ուշադրություն հրավիրեմ, որ ընդերքը պետության բացառիկ բարը դրվել է, բացառիկ սեփականությունն, այսինքն սա իրավունք չունի ոչ վաճառվի, ոչ գրավդրվի։ Այսինքն այն կարծիքը եւ այն քաղաքական խարոշությունը, որ կա սեփականատերեր, երբեմն գիտենք, որ դեպքերա եղել, որ հանքը գրավա դրված եղել, այսինքն իրավական առումով դա անօրինական է։ Հիմա այդ որ ասեմ, հանքը գրավա դրված եղել, ես ասեմ ձեզ, շատ լավ տեղին ասեցիք, երբ որ մենք ասում ենք հանքավայր բառը, ուրեմն մի շատ հետաքրքիր հոդված կա, հոդված 3, ընդերքում օգտագործվող հիմնական հասկացությունները։ Հանքավայր ընդերքի մաս, որը պարունակում է օգտակար հանրազոհի պաշարներ, այդ թվում կանխատեսումային, որոնք ստացել են երկրաբանատնտեսագիտական գնահատական։ Այսինքն, երբ որ հանքավայր ասում ենք, մենք պետք է հասկանանք, որ հանքավայրը դա նույն ընդերքն է։ Միայն ընդերքի այդ մասում իրականացվել են երկրաբանատնտեսագիտական բաներին, ուսումնասիրություններ են իրականացվել, որի ընթացքում ասեմ ձեզ, նա ավելի պարզացնեմ, որի այդ տեղամասում հաստատվել են օգտական հանրազոհի պաշարներ, որը այսինքն այսպես հասկանանք, որ սեփականատերը, այսինքն այն մարդիկ, ովքեր շահագործում են այդ հանքերը, իրենք ընդամենը իրավունք ունեն հումքը դուրս բերել, իրենք երբեք այդ սեփականատեր չեն։ Ես հարգելի գարիկ, ես դրա համար նաև բերել եմ ընդերք օգտագործման պայմանագիրը։ Ընդերքը տրամադրվում է օգտագործման համար, արդյունահանման նպատակով տրամադրվում է օգտագործման համար, ըստ պայմանագրի։ Ընդերք օգտագործման պայմանագիր։ Ընդերք օգտագործման պայմանագիրը, ես ճիշտ ասած մեր տնտեսագետների հետ էլ այս հարցի շուրջ զրույցելուց ասել եմ, այս պայմանագիրը, եթե մենք վերցնում ենք, ո՞ն ենք անում, ուսումնասիրում ենք, դասական իմաստով կապալային պայմանագիրը, որտեղ կա պատվիրատու հանձինս պետության եւ ընկերություն կապալային, ասինքն իրար հետ պայմանավորվում են պետությունը որպես սեփականատեր, պայմանագիրակնքում, որտեղից արդյունահանվի բնական պաշարներ։ Եվ ես մի ուրիշ բան եմ ասում, ես իմ հետ վերել եմ այդ հարցի շուրջը, որտեղ շատ ագնում խոսացումներ, էլի, որ ասում են, դե այդ մարդը արդյունահանում է, ուրեմն Իրանն է։ Ուրեմն ես վերել եմ Իրաքում, շատ լավ, իրականացվում է նավթի արդյունահանում։ Նավթի արդյունահանումը իրականացվում է ռուսական Lukoil նավթային ընկերությունը։ Ռուսերեն է, էլի, ես դրա համար չեմ ուզում կարդալ։ Հա, իմիտքը իմաստը կարող է։ Հա, իմաստն եմ ես ասում։ Ուրեմն ընդեր պայմանագրի բաներով, պայմաններով, պայմանագրի անունը ի՞նչ է։ Սպասարկման պայմանագիր, այսինքն այդ ընկերությունը սպասարկում է հանքավայրը։ Սպասարկման բանը, այս պայմանագրով ամբողջ ստացված հումքը հանդիսանում է Իրաքի կառավարության սեփականությունը, որը վճարում է կատարվում այդ հումքի արդյունահանման աշխատանքների համար։ Եվ պայմանագրի մեջ գրված է, թե յուրաքանչյուր բարել նավթի համար ինչքան պետք է վճարի Իրաքի Հանրապետությունը Lukoil ֆիրմային։ Իսկ ամբողջ նավթը իրացնում է, ասենք որպես սեփականություն, իրացնում է Իրաքի Հանրապետությունը։ Ես այդտեղ ձեզ մի բան եմ ասեմ։ Ես որ սեփականության մասին խոսում եմ, ասեմ Իրանն է, էլի։ Ես վերել եմ տնտեսագիտական էնցիկլոպեդիկ բառարանից, ես որտեղ սիրում եմ տերմինները։ Հենց Բառանային բացատրություն տա։ Ինչ ասում, ինչ բանա սեփականություն։ Իրերի նյութական հոգևոր արժեքների, որոշակի մարդկանց պատկանելը,
Դրա նկատմամբ իրավունքներ եւ մարդկանց միջև տնտեսական հարաբերությունները, սեփականության օբյեկտների բաժանման եւ վերաբաժանման դեպքում մարդկանց միջև հարաբերությունները ես բաժանում եմ։ Հիմա սեփականություն բանը տերմինի բացատրույցից հետո երևի ինձ թվում է անդրադարձություն կա նաեւ ասել ինչ մնաց ով է սեփականատերը։ Սեփականատեր։ Սեփականության իրավազոր ֆիզիկական կամ իրավաբանական անձ ֆիզիկական կամ իրավաբանական, ստեղ մեր մոտ ընդերքի մասին օրենսգրքում պետությունը որպես իրավաբանական անձ հանդիսանում է սեփականատեր, ով տիրապետում է սեփականության իրավունքին, հանդես է գալիս տիրոջ կարգադրիչի սեփականության օբյեկտի օգտագործողի դերում։ Հիմա ես ձեզ մի բան ասեմ։ Շատ լավ, այս ամբողջը որ մենք հա նշեցինք, հիմա բխող մի հարց։ Հայաստանի Հանրապետությունում 30 տարի շարունակ օգտագործվել է մետաղական եւ ոչ մետաղական հանքերը եւ ինձ հետաքրքիր է, արդյոք դուք ունեք վիճակագրություն, ինչ քանակի է օգտագործվել, արդյունքում երկիրը որտեղ վերջի հաշվով երբ որ նայում ենք դրանից Հայաստանի Հանրապետությունը մեծ շահույթ չի ունեցել, ավելի շատ շահույթ են ունեցել ինչ-որ անհատներ եւ հետաքրքիր է, կա արդյոք վիճակագրություն, թե այդ հանքերը ինչ ինտենսիվությամբ են կոպիտ ասած թալանում են կամ արդյունահանում։ Ես ճիշտ ասած այդպես իրավական տերմինները թալանել բան չեմ ուզում ասեմ, ես վերցնում եմ վիճակվել են կամ որքան ի վերջո սեփականությունը վիճակագրական, մե վիճակագրական ծառայությունից ես վերցրել եմ տվյալներ 1999 թվականից մինչև 2019 թվականները Հայաստանի Հանրապետությունից արտահանված բրոնզի եւ մոլիբդենի խտանյութերի ծավալը։ Իսկ դա պաշտոնական է, չէ՞։ Իսկ հնարավոր է, որ անլեգալ նաև ավելի մեծ քանակի։ Ես ես մի բան ասեմ, ես հարգելի գարի, ես ստեղ ճիշտ ասած կուզայի մենք անդրադառնայինք սկզբունքին։ Ստեղ ինձ ավելի շատ ստեղ ինձ հետարգրումը Հայաստանի Հանրապետություն արտահանված այս տերմինի տակ, ես ուզում եմ հասկանալ։ Հայաստանի Հանրապետությունը արտահանված, Հայաստանի Հանրապետությունն է արտահանել։ Թե ինչ որ թե ընդերք օգտագործողը։ Ուդեվ ընդերք օգտագործողը չունենալով սեփականության իրավունք, պայմանագրի մոտ սա պայմանագրում ոչ մի կետ չկա, որտեղ որ ընդերքի սեփականատեր Հայաստանի Հանրապետությունը օտարել է իրանից սեփականության իրավունքը, դες բան չկա, այսինքն սեփականատերը մնացել է Հայաստանի Հանրապետությունը։ Ստեղ 99 թվականից մինչև 2019 թվականը Հայաստանի Հանրապետությունը արտահանված բղնձի եւ մոլիբդենի խտանյութերի ծավալը, բղնձի խտանյութ 3,481,059.6 տոննա։ Արտահանված խտանյութի արժեքը 4,076,130,002 դոլար։ Բղնձի պարունակությունը խտանյութում, այսպես մի բան կա, բղնձի պարունակությունը խտանյութերում սովորաբար 28% է։ Իհարկե կարող եմ մի քիչ ավել, մի քիչ շատ, ընդհանրացա 28%։ Բղնձի պարունակությունը խտանյութում 974,696.7 տոննա։ Մոլիբդենի խտանյութ 221,770.9 տոննա։ Արտահանված խտանյութի արժեքը 236,441.8 դոլար։ Մոլիբդենի պարունակությունը խտանյութում 10,667.7 տոննա։ Մոլիբդենի պարունակությունը խտանյութում 49% են, 49-50% են անում։ Հիմա ես այդտեղ մի թիվ եմ ասեմ ձեզ, ընդհանրապես գոյություն ունի մետաղի գին, վերջնական գին, չէ, վերջնական գին, այսինքն մաքուր մետաղի գին։ Եվ այդ մետաղի գինը խտանյութում, որտեղ այդ մետաղը խտանյութները կատարում են նաև խտանյութում, խտանյութում մոլիբդենի գինը, մոլիբդենի խտանյութի մեջ մոլիբդենի գինը կազմում է վերջնական մաքուր մետաղի գինը 52.3%-ը, բղնձի գինը 55.6%։ Սա մետաղական օգտակար հանածոների հետ կապված հարց է, սա պաշտոնական թվեր է։ Շատ լավ, սիրելի հայրենակիցներ, այժմ կարճատև գովազդով ընդմիջենք մեր հաղորդումը եւ կշարունակենք գովազդից հետո։ Ինչպիսի պետություն է ուզում ունենալ հավաքական հայ ժողովուրդը։ Պետք է ժողովրդին հետ վերադարձնել 1992-ից 2018 թվականների ընթացքում անիրավականորեն եւ ապօրինի կերպով օտարված ու մասնավորեցված նրա սեփականությունը, որն համարագրված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով։ Պետությունը, որպես կառավարման գործիք, չի կարելի թողնել վարչաօլիգարխի կլաններին, այլապես հայ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր երկրում քաղաքացի չէ, այլ հպատակ է։
Երկրի ռազմավարական նշանակության միավորների եւ ոլորտների մենաշնորային պատկանելիությունը տեղական կլաններին կամ օտարերկրյա ընկերություններին Հայաստանը դարձնում են սուվերենությունից զուրկ տարածք։ Չկա ժողովրդավարություն, եթե ժողովուրդը զրկված է իր հողի, իր երկրի բնական ռեսուրսների նկատմամբ սեփականության իրավունքից եւ դրանց շահագործումից չի ստանում շահութաբաժին։ Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անոտարելի սեփականությունն է։ Քաղաքացիական հարթակը պետք է ստանձնի պետության պատվիրատուի դերը, իսկ պետությունը կատարողի դերը։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր երկրի բնական ռեսուրսների շահագործումից եւ երկրի ռազմավարական բացառիկ նշանակության միավորներից պետք է ստանա իր բաժնամասն ու շահաբաժինը։ Միացիր համահայկական ազգային համաձայնություն շարժմանը։ Պարոն Դորուտ, հիմա հաջորդ հարցը, որ բխեց վերջին ձեր ինֆորմացիայից, որ տվեցիք մեզ, պարզեցինք, որ Հայաստանի Հանրապետությունից հիմնականում արտահանվում է խտանյութը։ Դա կլինի պղնձի, մոլիբդենի, եւ հետաքրքիր է նաեւ վիճակագրություն բերեցիք, թե ինչ կարժենա, որ արդեն ոչ թե խտանյութը արտահանվի, այլ մաքուր հետաղը։ Եվ գիտենք, որ խորհրդային շրջանում նաև եղել է այդ վերջնական ցիկլը, երբ որ Հայաստանը արտահանել է մաքուր մետա, մաքուր պղինձ կամ ոսկի, խնդրում եմ, ինչ քայլեր պետք է իրականացվի, ասեք, որ այդ զարգացնի։ Ուրախությամբ։ Չէ՞ որ դրանից մենք ավելի մեծ եկամուտ կստանանք։ Ուրախությամբ։ Հիմա ես ասեմ ձեզ, էլի, ես այս տեղականքի մեջ մի բան եմ գրել, որ ընդհանրապես ճիշտ կլիներ, որ մենք կարողանայինք ստեղ ստանալ վերջնական արտադրանք, որովհետև Հայաստանում զարմանալի բան է, բայց Հայաստանում դեռ շատ վաղ ժամանակներ, երբ որ ֆրանսիացիներն աշխատել են, Աղթալայում եւ նրանք ձուլել են ստեղ պղինձ, վերջնական պղինձը ստացել են, ձուլել են վերջնական, բացի դրանից էլ արդեն խորհրդային ժամանակներում Հալավերդում ստեղծեց մետալուրգիական կառույց, որը 80-ական թվականին Ելին, 50-ից 60 000 տոննա ռաֆինացված պղինձ էր։ Եվ այդ էր պատճառը, որ Հայաստանում կաբելի գործանացել էր։ Երևանում կամ Երևանում կաբելի գործանացել էր։ Ես ասեմ ձեզ, էլի, գիտեք ինչու՞ն է։ Հանրապես բնական պաշարների տալը օկլանի արդյունահանման նպատակով, երբ որ տալիս են հայտերի հիմա, ինձ գիտեք միշտ ինչն է համարջը, որ այդ հայտերը տվել են անհատ մարդիկ էլ, իրավաբանական անձին, ֆիզիկական և իրավաբանական անձին։ Ընդհանրապես, քանի որ բնական պաշարները դրանք հումք են արտադրության ոլորտում, ես միշտ եմ կարծիքին եղել և այն ժամանակ տենց ա եղել Հայաստանում միությունում, խորհրդային միությունում, Խորհրդային միությունում եղել է գունավոր մետալուրգիայի նախարարություն, հա, առանձին նախարարություն։ Գունավոր մետալուրգիայի նախարարությունը, հաշվի առնելով իր մետալուրգիական գործարանների հզորությունները, պլանավորել է արդյունահանման ծավալները, ինչքանա պետք, քան արդյունահանվելա։ Նույնը կարող եմ ասել ոչ մետաղական օգտական անոթների համար, ոչ մետաղական օգտական անոթների դեպքում էլ ինչն է գործել։ Հայաստանում գոյություն է շինարարների աշխատաբերության նախարարություն, ոչ մետաղական օգտական անոթները մեծ մասամբ, կարելի ասել 90%-ով, դրանք շինանյութերի արտադրության համար հումք են հանդիսացել։ Շինանյութերի արտադրության նախարարությունը այն ժամանակ պետ պլան հատնեց կազմակերպություն, որ պլանավորում է շինարարության ծավալները, շինարարության աշինարարական աշխատանքների պլանավորման ժամանակ նաև դրան էին անում առանձնացնում են ինչ շինանյութը, ինչքան շինանյութ եւ ինչ շինանյութը։ Դրա հիման վրա շինարարների արտադրության նախարարությունը պլանավորում էր շինարարների արտադրանումը, եւ ինչն էր հետարքիրը, Հայելի գարի, որ շինարարների արտադրության նախարարությունը ինքը եւ արտադրանում էր եւ վերամշակում էր։ Շինարարների արտադրության նախարարությունը նույնիսկ ինքն էր իրագործում երկրաբանական ուսումնասիրությունների աշխատանք։ Այսինքն հիմա մենք փորձենք հասկանալ, օրինակ միջազգային շուկայում 1 տոննա խտանյութի պղինձը արժե ինչ որ գումար։ Եվ մոտավորապես 50%-ը։ Եվ ինչ կարժենա, եթե մենք մաքուր բղենք արտահանենք։
Այսինքն փորձենք հասկանալ, թե մենք ինչ կորուստներ ենք ունենում ընթացքում, որտեվ երբ որ խտանում ենք հարտանում եւ ասեն դες կորուստները, կորուստները պարզ է, մաքուր մետաղի, մաքուր մետաղի գինը շուկայում կարելի ասել երկու անգամ ավելի թանկ է, քան թե բանի մեջ, խտանյութի մեջ։ Ես այդ բանի մետաղի գինի մասին չեմ ուզում ասեմ, գիտեք ինչու՞, որ շուկայականն է տատանում։ Շուկայական ընդհանուր տատանումներ ալ։ Համենայն դեպս պարզ է, համենայն դեպս պարզ է, որ տղինցը թանկացել է հիմա։ Տղինցը թանկացել է։ Բացի դրանից էլ ասեմ ձեզ, էլի գունավոր մետաղներն ընդհանրապես բաները պահանջարկը շատ է, գունավոր մետաղների պահանջարկը։ Դե տղինց ասենք հիմնականում ավելի շատ օգտագործվում է էլեկտրոտեխնիկայի բնագավառում, բաները այդ հաղորդալարերը դեսալտենս բաների համար, իսկ մոլիդենը հիմնականում օգտագործվում է համաձուլվածքների մեջ, որպեսզի բարձրացվի որակը, մետաղի որակը։ Ինչ խոսք, շատ լավ կլինի, եթե մենք կարողանանք վերագործարկել գունավոր մետալուրգիան, մեր մոտ վերագործարկել, բայց ես գիտեք ինչ ձևի եմ մտածում, ես եթե պետք է կառուցենք, ավելի ճիշտ է կառուցել հարավում, Սյունիքում, ինչու՞ հենց հարավում, որովհետև ապանում էլ կան հանքեր, քաջարանում էլ կան։ Այդ դեպքում հյուսիսում էլ կան, ասենք ես էս հիմա մի բան ասեմ, էլի, այ ես էս մի բան ասեմ, ես ճիշտ ասած, գիտեք ոնց, այդ այս բանի մեջ ես ինչ էի գրել, որ հանրապես պետք է տնտեսության զարգացման ժամանակ հաշվի առնել նաև որտեղ ենք մենք կառուցում ձեռնարկությունները, որովհետև ասենք այդ տեղափոխման ծախսերը քիչ լինի, հա, ասենք հումքին մոտիկ ինչքան, ինչքան ձեռնարկություն հումքին մոտիկ լինի, այնքան տեղափոխման ծախսերը քիչ լինի, ասենք այդտեղ գալիս է ինքնարժեքի հարց, էլի ինքնարժեքի հարց է գալիս։ Եվ ես ձեզ ասեմ, էլի թող ընդեղը լինի, ընդեղը լինի, ասենք ճանա, այսօր արդեն երկաթգծի հարց էլ կա, իմ ասենք որ երկաթգծի հարց կա, մի ժամանակ երկաթգծով տեղափոխում էին Ալավերդի, պարզ, հիմա այդ սովետական միություններ ընդհանուր երկաթգծը, այո, գործում է հարցեր, այո, այտենց հարցերն ավելի բան հեշտ է լուծում, որովհետև այսօր ճիշտ ասած ոչ միայն Հայաստանի, ընդհանրապես բոլոր պետությունների համար շատ կարևոր է ենթակառուցվածքների ինստիտուտը զարգացած, ենթակառուցվածքների մեջ ես այդ տեղ եմ տալիս ճանապարհներին, եթե այսպիսի մի խոսք ասում են ճանապարհները, դա տնտեսության արունատար անուններն են, այդ ճանապարհները հարուստ է, ճանապարհներով հարուստ է լինում, ուրեմն արունը արյան շրջանառությունը լավ է կատարում, այսինքն սենց հասկանանք, եթե մենք փորձում ենք որոշել, որ մեր արտադրանքը պետքա վերջնական լինի, այսինքն մենք վարտանում ենք ոչ թե բղնձի խնդանյութ, այլ բղնձ, այո, դրա համար ձեռնարկություններ են կառուցում վերամշակող, այսինքն մեզ ինչ նախանգարում, քաղաքական կամք չունենք, ինչ չունենք, որ չեն կառուցում այդ գործարանները, չէ՞ որ դրա արդյունքում մեր եկամուտները կավելանան։ Հիմա ես ձեզ ասեմ, գիտեք ոնց, ես չէի ասի դա որ հեշտ բան է մետալուրգիական գործարան կառուցելը, դա ունի իր բարդությունները, այդ գիտեք ես ինչ եմ մի քիչ բանով ասում, նենց չեմ բարդացնում, քանի որ ես աշխատել եմ, արտադրությունից եմ, էլի ես գիտեմ, որ արտադրական օբյեկտներ կառուցելը, հատկապես այդ տիպի արտադրական օբյեկտներ կառուցելը շատ, բացի ներդրումներից ուրիշ հարցեր էլ կա, ես ձեզ ասեմ, էլի տեսեք, ես ճանապարհների համար ասեցի, չէ՞, ճանապարհների հարցնա, եւ ընդհանրապես այդ տիպի ձեռնարկությունների համար ներսից այնքան պետք է պոտենցիալ ունենաց, որ ոչ մեկի օգնության կարիքը չունես, մենք այսօր եկեք իրականությանը նայենք բաց աչքերով, մեզ պետք է օգնության, օգնել, մեզ պետք է օգնել, հիմա ես այդ օգնությունը ցենց եմ պատկերացնում, մենք եվրասիական տնտեսական միության անդամ երկիր ենք, եւ ես ընդհանրապես այս եվրասիական տնտեսական միության մասին որ խոսքեր եկել եմ, այս գիտեք միշտ ինչ եմ ասում, ասում եմ ես, երբ որ հարցը վերաբերում է Հայաստանին, ես ուզում եմ խուսափեմ օգնել բարձրաց, ասում եմ միասին լինել, փոխադարձ, օգնության տարբերակ, փոխադարձ լինի, որով գիտեք ինչ համար փոխադարձ լինի, որ ես դուրս չգա, որ միայն օգնում եմ, ես ասում եմ եկեք համատեղ աշխատենք, եկեք համատեղ աշխատենք, ես ես ճիշտ ասած ես հարցը մի անգամ բարձրացրեցի, իսկ եվրասիական միության շրջանակներում դա, օրինակ ես ուզում եմ անել, այդ դեպքում մենք օրինակ որ բղինձը արտահանում ենք, հիմնականում ռուսական շուկա, այսինքն եվրասիական շուկա, թե ավելի շատ Եվրոպա, հիմա այդ էլ է կարևոր, այ հիմա ես մի բան ասեմ, այ հիմա ես մի բան ասեմ, ես ընդհանրապես ես սիպի եմ կարծում, որ միության, եթե
միության մեջ ես մտնում այդ տնտեսական դելուց արդեն այդ իմ կարծիքն է կարող ապատայի ինչ-որ համաձայն են ես մտածում եմ դու ոչ թե պետք է մտածես ես ոչ թե պետք է մտածեմ իմ շահերի մասին այլ միության շահերի մասին հա եթե այդ միությունը խարսված է ցանկության կամքի վրա եւ ոչ թե պարտադրանքի չէ որ մենք գիտենք որ 2013 թվականին դա պարտադրանքով էր ես ճիշտ ասած ես չեմ գտնում որ պետք էր մտնել այդ միության մեջ տեսեք այդ դեպքում եթե նման հարց է այդ դեպքում պետք է ժողովուրդը հարակվեի տարբերակով որոշել եթե դա տեղի չունեսա նշանակում է ինչ որ մարդիկ ցանկացան որ մտնեն բայց արդյոք դա արժունավետ է ցանկալնել լավ այդ հարցը ես ասած ես մի բան ասեմ հարգելի Գարիկ հարցեր կա որ հանրակրվե բառը օգտագործում են մի տեսակ ինձ համար բան չէ էլի որովհետև հարցեր կա որ հանրությունը կարողա պատահի սխալվի ես դա չեմ ոչ թե սխալվի այլ այդ մարդիկ այդ գիտելիքները չունեն այդ փորձը չունեն էլի կամ այդ բայց չէ որ այդ դեպքում մի գիշերում որոշվեց այսինքն չքնարկվեց միջև այդ այլ բաներ քնարվում եւ արդեն դե հենց այդ է դրա համար փորձենք հասկանալ լավ այդ դեպքում եվրասիական միության անդամն դա մեզ ինչ գտա որ մենք մեր ենթադրենք հիմա ես արդյունաբերություն, այսինքն լեռնանքային արդյունաբերություն, վերջնական արդյունք ստանալ։ Հնարավոր է կոնկրետ դեպքեր համար ձեզ ասեմ, ուրեմն Ռուսաստանում կա ռուսկայի մեջ ռուսական տղից հետ ասոցիացիա կա։ Ես այդ ասոցիացիայի մասին նյութեր վերցրեցի, կարդացի։ Պատկերացրեք, այդ ռուսկայի մեջ ասոցիացիայում նաև կան ղազախական, Ղազախստանից կան ձեռնարկություններ, դրանց մոտ էլ էս գունավոր մետաղների հանքավայրը շատ կան, ջերկազգանի մոլիբդենի հանքավայրը։ Ես գիտեք ինչ մտածեցի, ասեցի ինչ վատ կլիներ, եթե մենք մեր այս օգտակար հանածոների հանքավայրերը բաները որ արդյունանում էին գալու, մենք էլ այդ ռուսական ռուսկայի մեծ ասոցիացիայի հետ ինչ-որ կապեր հաստատենք։ Եվ ես ձեզ մի բան ասեմ, արդեն ոչ մի տեղական օգտակար հանածոնի հետ կապված, այդ արդեն ոնց որ ասած ես անձամբ եմ շնորհակալ նկատի։ Չէ, հիմա ես ձեզ ասեմ շատ հետաքրքիր բան, հարգելի Գարիկ, ուրեմն սրանից մի Անցյալ տարի էր, թերթում կարդացի մի հետաքրքիր ինֆորմացիա, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ֆինանսավորել է, որպեսզի Սիրիայում այդ Պալմիրա քաղաքի հաղթանակի կամար կան, դեղ այդ հաղթանակի կամարի վերականգնման աշխատանքները իրականացվի, բավականին մեծ գումար էր։ Այս կարդացի ինչ էին ուշադրությունը գրած, որ այդ հաղթանակի կամարը կառուցված է եղել բազալտով եւ գրանիտով։ Եվ գրվեց թե ում են ֆինանսով, ում են բանանում, ում են առաջարկել, որ իրականացնի այդ վերականգնման աշխատանքները։ Դա կոչվում է ռասիստի ցենտր կամնի։ Ռասիստի ասոցիացիան ցենտր կամնի։ Հասեն գրված էր, ես վերցրեցի նամակ գրեցի պրեզիդենտին, Մեդյանցև Դմիտրի Յուրիևիչ։ Գրեցի, որ մենք Հայաստանի արտաբաները, շինարարները, ճարտարապետները ունեն փորձ պատմական ուշարձանների վերականգնման։ Բացի դրանից էլ Հայաստանի Հանրապետության ընդերքը հարուստա են քարերով, որով դուք ուզում եք բանել։ Մենք շատ կուզենայինք մասնակցենք այդ աշխատանքներին։ Ինչ գիտեք, ի՞նչ ներ հետարքերը, որ ինքը իրեն դες համաձայնն եմ։ Ես եւ գիտեք, ես ինչ էի ուզում մենք մասնակցենք, որպեսզի այդ արդեն մեր հանրապետության ավտարիզիտի հարթնել էր, հեղինակության հարթնել էր, էլի։ Եվ ուրիշ բաներ ձեզ ասեմ, ստեղ ուրիշ մի հատ հարց էր կար, որ էլի ինձ բան արեց, ոգևորեց, որ եթե մենք Հայաստանից նայեն եւ Սիրիայում մասնակցեն այդ աշխատանքներին մեր Սիրիայի հայկական համակը գլուխ ավելի բարձր մարդու կարի երկրում ավելի հեղինակության հարցեր այդ դրա համար լավ այտենց բաներ կա որ մենք կարող ենք միասին աշխատել եւ դա օգուտից բացի վնաս չի բերի Սիրիայի հայրենակիցներ այժմ կարճատև գովազդ որի ժամանակ եթեր կհեռարձակվի մեր շարժման կարգախոսները ինչպիսի պետություն է ուզում ունենալ հավաքական հայ ժողովուրդը Պետք է ժողովրդին հետ վերադարձնել 1992-ից 2018 թվականների ընթացքում անիրավականորեն եւ ապօրինի կերպով օտարված ու մասնավորեցված նրա սեփականությունը, որն համարագրված է Հայաստանի Հանրապետության անկախության հռչակագրով։ Պետությունը, որպես կառավարման գործիք, չի կարելի թողնել վարչաօլիգարխի կլաններին, այլապես հայ մարդը Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր երկրում քաղաքացի չէ, այլ հպատակ է։ Երկրի ռազմավարական նշանակության միավորների եւ ոլորտների մենաշնորային պատկանելիությունը տեղական կլաններին կամ օտարերկրյա ընկերություններին Հայաստանը դարձնում են սուվերենությունից զուրկ տարածք։
չկա ժողովրդավարություն, եթե ժողովուրդը զրկված է իր հողի, իր երկրի բնական ռեսուրսների նկատմամբ սեփականության իրավունքից եւ դրանց շահագործումից չի ստանում շահութաբաժին։ Հայաստանի Հանրապետության ազգային հարստությունը, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անոտարելի սեփականությունն է։ Քաղաքացիական հարթակը պետք է ստանձնի պետության պատվիրատուի դերը, իսկ պետությունը կատարողի դերը։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի իր երկրի բնական ռեսուրսների շահագործումից եւ երկրի ռազմավարական բացառիկ նշանակության միավորներից պետք է ստանա իր բաժնեմասն ու շահաբաժինը։ Միացիր համահայկական ազգային համաձայնություն շարժմանը։ Սիրելի հայրենակիցներ, շարունակենք մեր հաղորդումը։ Այժմ ուզում եմ պարոն Դորունցին հարցս ուղղել հետևյալ կերպ։ Գիտենք, որ լեռնահանքային արդյունաբերությունը միայն տես դրական կերպար չի, որովհետև ինքը ունի նաև իր բացասական հետևանքները, որտեղ բնության հետ կապված փոփոխություններ են տեղի ունենում, եւ ուզում եմ հարցս տալ, արդյոք կառավարվում է այն հետևանքները, որոնք թողում է հանքի շահագործումը, այսինքն կապված փոչամբարների հետ, կապված հանքավայրերի, լքված հանքավայրերի հետագա օգտագործման եւ արդյունավետության բարձրացման հետ, եւ ինչ քայլեր է այսօր կատարվում Հայաստանում։ Շնորհակալություն հարցի համար, դա շատ կարևոր հարց է եւ դա ծածկ լուծման կարիք է ցկում։ Ուրեմն, ասեմ ձեզ, մետաղական օպտական հանածունների համար առաջ երկրի։ Մետաղական օպտական հանածունների ամբողջ տեխնոլոգիական պրոցեսը Իրանից ինքան ներկայացնում։ Լեռնային աշխատանքներ արդյունահանում հանքաքարի, բայց քանի որ բնական մետաղական օգտակար հանածունները նոմա հանքաքարի մեջ, այդ հանքաքարը պետք է գնա հարստացման ֆաբրիկա, որպեսզի հարստացվի։ Եվ այդ հարստացված խտանյութը գնում է մետալուրգիա, մզուլ։ Հիմա տեսեք ոնց է ֆլոտացիայի պրոցես, հարստացման պրոցեսը։ Մնաք, ուրեմն կարոսվում են փոչամբարներ, որտեղ պետք է հոսի լցվի այդ արտադրանքից ավելացված։ Են ինչը որ չի օգտագործում, թափոնները, օգտագործի։ Հիմա տեսեք ինչա, մեր մոտ այսօր մեր բոլոր փոչամբարներում, որ կա, ոչ միայն հիմար, նաև խորհրդային միությունից լավագույն փոչամբարներում, բավականին շատ այդ փոչամբարների մեջ բավականին շատ օգտակար հանածը կա։ Այսինքն մեր մոտ հանքերը զուգորդված են, միայն բղնձի չի, բազմամետաղ են։ Ուրեմն ձեզ ասեմ, մենք ունենք բղնձի մոլիբդենի հանքավայրեր, բայց կան նաև բազմամետաղային հանքավայրեր, որտեղ կա ոսկի արծաթ եւ հատկապես մի բան եմ ասում, Անգելիա, այգուր այդ բղնձի ոսկու հետ միասին նաև կան ռիդկե ժեմելնի գրատուկ մետաղներ կան, որոնց քանակական քիչ են, բայց չէ, ես ես մի բան ասեմ, որոնց կարող ապատե դա մի քիչ կոբան է, կոպի դեմ ասում, որոնց մի գրամը կարող ապատե արժենա մի կիլո ոսկի։ Ահա, այսինքն ստացվում մենք ռենյում բան, այտենց շատ լուրջ ստանում ենք, էլի, երբ որ մենք կարող ենք ավելի մեծ եկամուտ ստանալ այլ, ասեմ ձեզ, հիմա տեսեք ոնց է։ Օրինակ այսօր մասնագետներն ինչ են ասում։ Փորձված աշխարհի փորձը ի՞նչ է դրա մասին։ Աշխարհի փորձն ասում է, որ կան տեխնոլոգիաներ, որտեղ այսպես թե այնպես կորուստներ կնեն, բայց կորուստները հասնում են աշխատանքին հասնել մինիմումի։ Մեր մոտ մի քիչ շատ է գնում, կարող եմ տենց ասել։ Բայց այսպես մի ուրիշ հարց էլ կա։ Այսօր հաշվարկել են, որ եթե մենք նոր տեղամասեր երբոր տալիս ենք, չէ՞, որպեսզի արդյունահանեն հանքաքար, որից մենք կստանանք այդ մետաղը, նրա փոխարեն եթե մենք ծախսերն անենք փոչամբարներից, բան անելու, վերամշակելու, այն նորից կրկին կորզելու, պատկերացրեք, կարող ավելի շատ անենք, ավելի շատ օգտվենք, բացի դրանից, այդտեղ մի sense ուրիշ հարց էլ կա, այդ որ ասեցի, այդ ամբողջ տեխնոլոգիական պրոցեսի մեջ, երբ որ փոչամբարից ենք անում, լեռնային մասը դուրս է գալի աշխատանքները։ Հա, ավելի հեշտ է լինում։ Ավելի հեշտ է, ավելի պետք է ծախսատարը հետևաբար եկամ։ Բացի դրանից էլ, եթե ես ասեմ, ամենակարևորը իմ կարծիքով, որ մենք բնությունն ենք պաշտպանում։ Հնարավորն է քիչ։ Որովհետև ես ասեմ, էլի վերջ-վերջո մենք դե հասկանանք ամեն ինչ արումա մարդու համար։ Եվ ամեն ինչ պետք է անենք, որ մարդը ավելի քիչ դժուժի։ Եթե մենք արտոնաբերություն ենք ուզում զարգացնել, հատկապես այս ոլորտը բանը, մենք պետք է մտածենք նաև բնապահպանական հարցերի մասին։ Դա վերաբերում է մետաղականի, որ այդ խնդիրը կա։ Խնդիրը կա։ Հիմա ես ձեզ ասեմ, Ղափանում կար դիտարկական ինստիտուտ, բավականին լավ մասնագետներ կային, որոնք մշակել են տեխնոլոգիաներ, կար որ ասենք կարող էին կորզել այդ
Հիմա աշխատանքներ գնում են, այդ ասեմ, աշխատանքներ գնում են, որպես այդ հարցը լուծվի, խնդիրը լուծվի։ Եթե գանք ոչ մետաղականին, ոչ մետաղական օգտակարանություններ, հիմնականում դրանք քարերն են, բնական քարերը։ Ստեղ գիտեք, քարի տարբեր տեսակներ, որոնք հնարավոր են նաև հիմա ստեղ գիտեք ինչ կա։ Հիմա ստեղ ամենաբանը ամենահետաքրքիրը գիտեք որն է, որ ոչ մետաղական օգտակարանությունների թափումները, այսպես ասած, այնքան վտանգավոր չեն, ինչքան մետաղականի, բայց ոչ մետաղական օգտակարանությունների թափումներն ինչ են անում։ Բավականին շատ հողատարածքներ գյուղատեսությունից, ոնց որ ասած, հանում են։ Այսօր հատկապես բազալտի տուֆի մանրին տասնյակ հազարավոր հեկտար հողեր մնացել են, մնացել թափումների տակ են մնացել։ Ես հաճախակի որ գնում եմ այդ հանքավայրերը, մոտավորապես որ հատվածներում են, ամեն Հայաստանի որ հատվածներում են այդ հանքը, ասեմ ձեզ, դե տուֆերը հիմնականում արտիկի Շիրակի կողմն է, չէ՞, բազալտներն էլ այն կողմերն էլ բազալտներ կան, բայց բազալտներ կան նույնիսկ Երևանի շրջակայքում, բազալտներ կան Սյունիքում էլ կան, հատկապես Սիսիանի շրջանի անդեզիտային այդ հանքավայրը։ Հիմա ես գիտեք ոնց էի մտածում, ես որ այնտեղ կոմբինատում աշխատել եմ, բազալտի այդ կոմբինատում սենց էր, երկու տեսակի թափոններ կար, արդյունահանման ժամանակ առաջացած թափոններ և վերամշակման ժամանակ, այդ քարի սողոցմոզանի ժամանակ, ճիշտ ասած ափսոսս գալիս էր, և ես բերեցի երկու հատ ջարդող տեսակավոր սարք, նախարարության դիմեցի, ասեցի, որ այսքան թափոններ առաջանում, ափսոս է էլի, այդ ջարդող տեսակավոր սարքը բերեցի, արտադրում էի խիճ, բազալտի խիճ և ավազ։ Հիմա քանի որ անդեզիտները ավելի փափուկ են, ամրությունը դրանց ավելի փանա, դրանցով ասենք ավտոճանապարհներ չէ, բայց Սիսիանում մայթերեբաները օգտագործում են, և դա ինչ բերեց, դա բերեց հետևյալին, որ իմ մոտ, երբ որ ես արդեն խիճել էի արտադրում, հետել էր, որ վաճառում չէ, գալիս էր մի տեսակ ոնց որ հիմնական արտադրանքի բազալտի ինքնաշ նիշնում էր, և ես մի բան էլ ձեզ ասեմ, այսօր տեսակ մեր մոտ ոնց հա, մեր տուֆերը հանդիսանում են թեթև բետոնի համար շատ լավ նյութ, լցանյութ են հանդիսանում, այսինքն դա հնարավոր է արտանել բետոնի համար, ես ինչի ասի բետոնի համար, այսօր մենք բետոնի համար, թեթև բետոնի համար հիմնականում օգտագործում ենք իտոիդնի պենզանները Հովյանից վերև, բայց այդ լիտոիդի մեջ հանքավայրերում, այդ հանքավայրեր այդ դրա բանի մեջ կա նաև օբսիդիան, օբսիդիան ընդհանրապես բետոնի մեջ չի զրում, չի լավ չի որ լինի էլի, դա ոնց որ հրաբխային ապակի, այսինքն կապակցությունը լավ չի, ամրությանը, իսկ մենք եթե մենք այդ տուֆերը վերցնենք, օգտագործենք, ես այդ էլ ասեմ ձեզ, պատկերացրեք որ տուֆի բազալտի հանքավայրերում եթե վերցնենք, համարյա կարելի ասել որ թափոնները կազմում արդյունահանված մեշակված ծավալները, դե գումարենք 50-60% թափոնը, ես գնացել տեսել եմ թափոններ կա որ կարելի է հանգիստ դա դրանից ստանալ խիճ, դրանից ստանալ նույնիսկ և պեմզաբլոգ և պերևարոշնի պլիտաններ դրանից ստանալ, ուրեմն ավելի լավ են դրանք, ավելի ամուր են, և ես ձեզ մի բան էլ ասեմ բազալտի հետ կապված, 1930-ական թվականներին այն ժամանակներում գոյություն էր աշխատանքի և պաշտպանության խորհուրդ գոյություն, այդ աշխատանքի և պաշտպանության խորհուրդը քննարկել էր Հայաստանի տարածքում եղած բազալտների ձուլման հարցը, ձուլել, և ինչի համար, որովհետև մեր բազալտները, քանի որ մեր ժամկետները եք պարոնդորում, բայց ես խնդրում եմ այս մասին անպայման ասենք էլի, որովհետև գիտեք ինչ կա, այսօր այս հարցն էլ է օրակարգի հարց, 70-ական թվականների վերջին, այդ ժամանակ հետ պատերազմ էր, բաներ ոնց որ ասաց հետաձգվեց, 70-ական թվականների վերջին այն ժամանակ Թալինի շրջանի Քարակերտ գյուղում կառուցվեց քարաձուլման գործարան, Քարակերտի քարաձուլման գործարանը, որը պետք է ձուլած բազալտից մանրաթելեր ստանալ, և ուրիշ բաներ ձեզ ասեմ, քանի որ մեր բազալտները թթվակայուն են, մենք դրանցից պետք է ստանանք նաև խողովակներ, կայուղու այդ կեղտաջրերի բանի համար խողովակներ ստանային, շատ շատ բաներ կար էլի,
Եվ պատկերացրեք շատ լավ կներ։ Լավ, այդ որ ասացիք ուզում եմ հասկանալ։ Ասում։ Այսինքն փորձենք դիտարկել արդեն վերջի տարիներին, վերջի շրջանում, այսինքն որոնք փոփոխություններ տեղի ունեցան 2018 թվականին։ Արդյոք այս ոլորտում, քանի որ դուք բավականին երկար ուսումնասիրել եք, ինչ փոփոխություններ նկատեցիք։ Դրական բացասական թե ես չէի շարունակվում են։ Ես մի բան ասեմ։ Ես ինչ որ վերաբերվում է դեք ինչին Արմեն Առաջերտին սեփականության հարցին, սեփականության հարցի ոչինչ չփոխվեց։ Ոչինչ չփոխվեց։ Եվ ես շատ անգամ եմ հանդես եկել այս հարցով շատ անգամ եմ հանդես եկել, որ վերջիվերջո օրենքը շատ պարզ գրված է, Շատ պարզ է գրված օրենքը, որ ընդերքը հանդիսանում է պետության բացառիկ սեփականությունը, իսկ բնական պաշարներն էլ, արդյունահանված բնական պաշարներն էլ, դա էլ է պետության սեփականությունը, բայց մի տարբերությամբ։ Ընդերքի մասին գրված է բացառիկ բառն է դրված, արդյունահանված պաշարների մասին բացառիկը չի, կարող է պետությունը վաճառել։ Եվ եթե ուզում է արդյունահանող, այսինքն ոչ թե հանքն է վաճառում, այլ արդյունահանող նյութն է վաճառում։ Այսինքն եթե արդյունահանողը, ցանկություն ունի դառնալ սեփականատեր, ինքը կարող է գնի, որտեղ սեփականության տեր դառնալու համար երեք ձև կա. Գնես սեփականատիրոջից, նվեր ստանաս կամ էլ դատարանի վճռով տանկես։ Այդ դրանցից ոչ մեկը, գիտեք ինչ հարգելի արի, ես պայմանագիրը, որ բացեք նայեք, չէ, ընդհանրապես պետության կողմից սեփականության օտարման մասին ոչ մի խոսք չկա։ Պարզ։ Այսօրվա հաղորդումը ամփոփելով կարող ենք ասել, որ սիրելի հայրենակիցներ, իմացեք, որ Հայաստանի Հանրապետության օրենքով էլ, որը վերաբերվում է ընդերքին, դուք համարվում եք այդ ընդերքի սեփականատեր, որովհետև դուք Հայաստանի Հանրապետության ձեր մասնաճյուղը ունեք այս պետականության, հա, քաղաքականության իրականացման մեջ։ Հետևաբար դուք սեփականատեր եք նաև այդ հանքերին, որոնք ցավոք սրտի ձեզնից վերցրել են, որոնց մասին ձեզ չեն տեղեկացնում, և շրջանառվում են արդեն սեփականատերեր կամ չգիտեմ կազմակերպություններ, որոնք տնօրինում են այդ ամբողջ մեր հարստությունը։ Այդ տերմինոլոգիան ես խնդրել եմ, էլի ասել եմ, գիտեք ինչ կա, հանքատերեր մի ասեք, էլի հանքատերեր չի։ Հա, փաստորեն գոյություն չունեն հանքատերեր։ Հանքատերը պետությունն է, Հայաստանի Հանրապետությունը հանքատեր։ Արգելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ եթերում էր ազգային հայեցակարգ հաղորդում։ Եթե դուք մեր հաղորդումը դիտում եք ոչ թե Facebook-ով, այլ YouTube-ով, կարող եք բաժանորդագրվել YouTube-յան մեր էջին։ Տեսություն։